Սովորաբար գյուղատնտեսության մեջ այսպիսի բան կա. Մի տարի եթե լավ վերքարա տարի է լինում, մյուս տարի անպայման ինչ-որ մի վիճակ է ստեղծվում, անամոլիա է լինում և մթերք փչանում է։ Հայրենական ապրանք արտադրողների միության նախագահ Վազգեն Սաֆարյանը չունի տվյալներ, թե վերջին օրերի ցրտահարությունից ինչ չափի վնաս են կրել Ծիրանի և Կեռասի այգիները։ Մասնագետներն էլ դեռ հստակ չեն գնահատել, թե Ծիրանի և Կեռասի բերքը փրկելու քայլերը ինչ արդյունք են տվել։ Հույսը Հայաստանի այն շրջաններն են, որտեղ ցրտահարություն չի եղել։ Չնայած եղանակի անցանկալի դրսևորումներին, գյուղատնտեսության նախարարությունը նախատեսել է այս տարի ապահովել գյուղմթերքի արտահանման ավելի մեծ ծավալ, քան անցյալ տարիեր։ Ընդհանուր 76,000 տոննա ամբողջ հանրապետությունից գյուղմթերքների արտահանումն է կազմել։ Այս տարի գյուղնախարարությունը նախատեսել է 100,000 տոննայի հասցնել, մինչև այսօր արդեն 22,000 տոննա բանջարեղեն է արտահանվել և միրգ պահեստավորված, նախորդ տարվա 8,000 տոննայի դիմաց գյուղնախարարությունից մեզ տեղեկացնում են, որ այն 100,000 տոննան, որ նրանք իրենց առջև որպես նիշ են վերցրել, այս տարի կարողանան կատարել ուրիշ մթերքների հաշվին։ Գյուղնախարարության հավակնությունները Վազգեն Սաֆարյանի կարծիքով անիրագործելի չեն։ Հայկական գյուղմթերքի իրացման ամենաշահավետ շուկա համարվող Ռուսաստանի դաշտություն կարող են արտահանել շատ բանջարեղեն, հատկապես լոլիկ։ Վազգեն Սաֆարյանին հուսադրում է նաև ջերմոցային տնտեսությունների գործունեությունը, իսկ ցրտահարությունից վնասներ գրած գյուղացիների նրա կարծիքով հնարավոր կլիներ նորմալ փոխհատուցել մի դեպքում։ Հատուցման համար ես ասել եւ ելի եմ ասում, միակ ճանապարհը նա է, որ մենք պիտի բարձրացնենք մեր համախառն ներքին արդյունքը, շնորհիվ մեր արդյունաբերության, և կարողանանք ունենալ բյուջեում բավարար միջոցներ, որպեսզի նման դեպքերում փոխհատուցում անենք։